տնտեսության արդիականացում կոչվող ծրագրով բոլոր ընկերությունների կողմից ձեռք բերվող բոլոր տեխնիկաների համար վերցրած վարկերի տոկոսները սուբսիդավորում ենք, զրոյացնում ենք հիմնականում կամ որոշակի, բայց պայման ունենք, ասում ենք այդ տեխնիկան, որ ձեռքա բերվում, պետք լինի բացարձակապես նոր, չներողություն, չօգտագործված։ Բանկային համակարգը 2022 թվականին ունեցել է պատմականորեն ամենամեծ շահույթը։ Ատեղել կապ ունենք մենք, թե չունենք։ Իհարկե ունենք, որովհետև 2018 թվականից Հայաստանի Հանրապետության բանկերը գործում են միայն ու միայն կոմերցիոն տրամաբանության վրա։ 2018 թվականից որևէ մեկը չի կարող ասել, որ որևէ մեկին վարկ է տվել կամ որևէ մեկին վարկ չի տվել, որովհետև կառավարությունից իրան ասել են, որ այս մեկին վարկ տու, այս մեկին վարկ մի տու։ Չի կարող լինել այդպիսի մի դեպք։ Եվ սա մեծացրել է բանկային համակարգի գրավչությունը։ Եվ բանկային համակարգը բառից լավ իմաստով ագրեսիվ զարգացնում է ծառայությունները, եւ այդ ծառայությունները դառնում են գրավիչ այդ թվում կառավարության որոշումների, քաղաքական դիրքորոշումների կոնտեքստում։ Պատգամավոր Թադևոս Ավետիսյանը ասում է շնորհակալություն, որ չեք խոչընդոտել հոսքերը, որովհետեւ ներողություն եմ խնդրում, բայց առնվազն եթե ինքը այդպիսի բան ասում է, ուրեմն գիտի, որ նախկինում եղել է հոսքերը խոչընդոտելու ինստիտուտ, թե չէ կներեք ծշնամի կառավարության են չի պետք շնորհակալություն հայտնի։ Այսինքն գիտի, չէ՞, որ քաղաքական նկատառումները ասել են, սա թող գա, սա թող չկա, այս մեր ես չեմ ասում դուք տենց բան եք արել, ես ասում եմ ասել, ես ասում եմ, ես արձանագրում եմ, արձագանքում եմ ձեր ասածին։ Հաջորդ հարցը, Հայաստանում միշտ հայտարարվել է, որ լողացող փոխարժեք, լողացող փոխարժեք, լողացող փոխարժեք։ 2018 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունում դրամը իրոք լողացող փոխարժեք ունի, եւ կառավարությունը չի միջամտում արտարժույթի եւ դրամի փոխարժեքին։ Ընդ որում ես չեմ ասում, նախկինում տենց քարացած լողացող չի եղել։ Եղել է, որ լողացողը եղել 70%-ով, երբեմն 50, երբեմն 60, երբեմն 40, բայց հիմա ընդ որում դա համարվել է տնտեսական զարգացման կարևորագույն գործում։ Եվ կուրսը լողացողը, մեր կառավարության անդամներից կեսը գալիս ամեն անգամ ինձ ասում, այս կուրսը հետ մի բան պետք է անել, այս կուրսը հետ։ Այն ժամանակ ես ասում եմ, որ կառավարությունը փոխարժեքին կարող է միջամտել միայն այն գործիքների կիրառմամբ, որոնք թույլատրված են պետական կարճաժամկետ կամ այլ պարտատոմսերի թողարկում եւ այլն, եւ այդպես շարունակ, եւ սա պահում ենք։ Բա կառավարությունը, երկիրը ժողովրդա, այսօր գիտեք ինչ, եկեք ոչ ընդդիմությանը լսենք, ոչ իշխանությանը լսենք, եկեք լսենք միջազգային հանրությանը, ինչ ասում միջազգային հանրությունը Հայաստանի ժողովրդավարական իրավիճակի մասին, ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական պետություն է։ Բացակ գրավչության ամենակարևոր, տնտեսական գրավչության ամենակարևոր պայմաններից է։ Եվ չնայած դուք, պարոն Սոքիասյան, նշեցիք, որ ընդդիմությունը անցյալ տարի հանրահավաքներով խոչընդոտել է տնտեսական զարգացմանը, ես կես կատակ, կես լուրջ ուրիշ բան ասեմ։ Ընդհակառակը, մենք նախորդ տարի նկատում էինք, որ ընդդիմության վրանային ավանը զբոսաշրջիկների այցելության շատ հետաքրքիր ուղղություն էր դարձել, որովհետև օրինակ մարդիկ կային, ես չեք հումոր չեմ անում, ես լուրջ եմ ասում, օրինակ մարդիկ կային, որոնք Հայաստան էին ժամանել որպես զբոսաշրջիկ, այնպիսի երկրներից, որտեղ ցույց ընդհանրապես չի լինում։ Ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, մարդիկ գնում էին տեսնեն այդ ինչ է, այդ ոնց է, նկարվում էին, եւ այդպես շարունակ։
Իմենք ինչի, որովհետև մեր ծառայությունների ուշադրության կենտրոնում է հայտնվել, թե այս օտարերկրացիներից ինչ շարժա մեր հարազատ ընդդիմության բանում, ճամբարում։ Հետո պարզեցինք, որ շատ մարդիկ կան, օրինակ, իրենց երկրում ենթադրեն 30 տարեկան մարդը կյանքում ցույց չի տեսել։ Ոչ մի անգամ։ Առավել ևս տենց վրանայ գնում էին, նայում էին։ Էդ էլ է կեսկատակ, կես լուրջ։ Կոռուպցիայի դեմ պայքարը, բա տնտեսության ինչ գործունա։ Բա այնտեղ նստած դրանից առաջ ես ինքս 10 տարի ասել եմ, որ կոռուպցիայի պայմաններում չի կարա տնտեսական զարգացում լինի։ Բա տնտեսական ազատությունների ինդեքսներում Հայաստանի առաջընթացը ընդդիմությունը կարա չնկատի, նույնիսկ իշխանությունը կարա չնկատի, նույնիսկ հանրությունը կարա չնկատի, բայց ներդրողները ո՞նց կարան չնկատեն։ Դա նրանց ամեն օր առավոտ վեր են կենում և իրենց հետագա անելիքները պլանավորելու համար դիտարկում են, թե ինչ անեն։ Տեսեք, շատ խոսվում է նրա մասին, որ ասում են IT ոլորտը եկավ, դե որովհետև պատերազմ էր Ռուսաստան, այո։ Ինչի եկավ Հայաստան։ Հարդ չի ծակում, էլ երկիր չկա։ Բա զուգահեռ էլ քննադատում են եկամտահարկը համահարթ դարձնելու որոշումը։ Բա որ համահարթ 35%-ից ու 25%-ից 28%-ից եկամտահարկը ու 23%-ից համահարթ չդառնար 21, հետո 20%, բա այդ IT ոլորտի աշխատող գալու էր Հայաստանում էր աշխատելու, գալու էր Հայաստանում աշխատել 35% եկամտային հարկ վճարեր, թե 28% եկամտային հարկ վճարեր։ Բա այդ որոշումների շնորհիվ են եկել այդ մարդիկ։ Եվ այլն, և այսպես շարունակ։ Ես պիտի խնդրեմ, ժամանակ ասելիք շատ կա, ժամանակը քիչ է։ Ես շատ լավ տեխնոլոգիա է։ Ընդդիմությունը ասեց, մեր հարազատ խմբակցության պատգամավորներն էլ ասին, հա լավ է, որ վարչապետի անվտանգությունը ուժեղացրել, ես գրում եմ, ասում եմ, այդ ինչ է կուժ, որովհետև ճիշտն ասած, ես իմ անվտանգությունը տեսնում եմ մեկ պատուհանից, ընդեղից ոչ մի նոր բան չի երևում, ասում եմ, այդ ինչ եք ավելացրել, հարգելի գործընկերներ, ասենք, լավ, դուք էլ, ասենք, ուզում եք ասեք, որ այսօր իմ անվտանգության վրա ավելի շատ միջոց է ծախսվում, քան Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի, դուք այդ որ ասում եք, փողոց, ներողություն, էլ, եկեք, իսկապես, էլ, եթե կարելի է, ես ինքս անձամբ տասնյակ անգամներ տեսել եմ, որ երբ որ նախկինում կամ Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը պիտի գնային մարս, շատ հիշում եմ, ամեն ծառի տակ մի ոստիկան էր կանգնած, սենց մեր մենակ, չոր, կողքը ոչի բան չկար, ծառերի տակ, անձրևի տակ կուչեկած, նույն պրոտոկոլը, գործելակարգը այսօրվա պահում, մի տարբերությամբ, որ այսօր ոստիկանները ոչ թե ծառերի տակ կուչեկած են, այլ նոպ նոր, կներեք ժողովրդական լեզվով ասած, յուղը վրեն, ավտոմեքենաներով, բոլորովին նոր տեխնիկայով, նոր հագուստով, նոր աշխատավարձով, սոցիալական երաշխիքների նոր համակարգով իրականացնում են իրենց ծառայությունը։ Ընդ որում իրանք այդ փողոցում, այդ մայրուղու վրա չեն հայտնվում, որովհետև ես գնում եմ որևէ տեղ, նրանք միշտ այդտեղ են ծառայում, 24 ժամ այդտեղ ծառայում են։ Եվ վերջին անգամ երբ եք լսել, որ այդ պարեկային ոստիկանը մեկից 1000 դրամ վերցնի, կամ եւ այլն, եւ այսպես շարունակ։ Իսկ կներեք, բայց դուք իմ շարժի մասին շատ վատ պատկերացումներ ունեք, եւ դա գուցե ինչ-որտեղ ուրախալի է։ Ես Երևանի փողոցներում տասնյակ կիլոմետրերով քայլում եմ։ Ինչի դուք կարող եք փողոցում երբևէ 10 տարվա ընթացքում Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին տեսնել, կամ եթե իրանք մտնում են կամ առնվազն Ռոբերտ Քոչարյանը, սրճարան հետևից դիակներ էին թողում։ Ինչ եք սադրում անընդհատ, որ մենք այս բաները ասենք։ Հիմա էլ այս ատելության բան է, այդ ակնարկները, որ չգինեմ, այս ահաբեկչություն, բան,
Ղարաբաղը տվեք, կներեք, Վազգեն Սարգսյանը Ղարաբաղը տալիս էր, հա, դրա համար սպանվեց։ Թե կարողա դուք եք Մեղրին տալիս, դրա համար սպանվեց։ Ընդ որում, ընդ որում, բայց ո՞նց է եղել հոկտեմբերի 27-ը։ Եղել այն, որ այս են սրճարաններում, այդ թվում դահլիճում ներկա, որոշ մարդիկ, Նայիրի Հունանյանների հետ խոսալիս Վազգենն է սաղ պրոբլեմը, այ Վազգենն է, Վազգենը, այ Վազգենն է, այս երկրում ինչքան պրոբլեմ կա Վազգենն է, Վազգենը, Վազգենը, այ որ Վազգենը չլինի։ Գիտեին իրաց կադրներ, չէ, թույլ տեղերը հոգեբանական, որ տոշկեքի վրա սեղմեն։ Բա մեկը բաններ, նախագահներ, խմբակցության նեից մեկի առաջնորդը, մյուսը ազգային համտանգության ծառայության տնորենը, որի աշխատակիցը զեկուցում էր, ասում էր սենց մի մարդ կա, ասում ամտնելու եմ գնդակահարեմ խորհրդարանում, իսկ որտեղ էր Սերժ Սարգսյանը 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, քաղաքում չէր, հեռու էր, հեռու մի տեղ։ Վազգեն Սարգսյան, այդ ատելությունը դուք նույն ձևով, այդ ինչի համար է գեներացնում Վազգեն Սարգսյանի դեմ, Վազգեն Սարգսյանը Ղարաբաղը տվել էր, Վազգեն Սարգսյանը Ղարաբաղը տալիս էր, կամ եթե դուք Ղարաբաղը չեիք տալիս, իմիջիայլոց այս թեմային այսօր շատ չեմ անդրադառնա, կարճ կկապեմ, քննիչ հանձնաժողովը մենք շատ մանրամասն եւ շնորհակալություն, որ մենք պայմանավորվել ենք, որ հրապարակային ա լինելու այդ խոսակցությունը, բա որ դուք Ղարաբաղը տվող չէիք, Մեղրին ինչի պետք է տայիք, որ Ղարաբաղը վերցնեիք, դուք Մեղրի Ղարաբաղի հետ փոխանակման թեմա նույնիսկ քննարկելով ընդունել եք, որ Ղարաբաղը Ադրբեջանին հակառակ դեպքում Հայաստանի ամբողջ մարզը շրջանին չի պետք է տակ, որ Ղարաբաղ ստանանք, բայց ասում եմ, այս թեմայով ես այսօր շատ չեմ խոսի, ժամանակ խնայելու համար, քննիչ հանձնաժողովում բոլոր հանգամանքներից մանրամասն կխոսենք։ Հարցումներին շատ անդրադարձան, էլ ես չեմ ուզում, ուզում եմ շատ քաղաքավարի լինել, շատ բարեհամբույր լինել, բայց կներեք, եթե իսկապես մեր գործընկերները անդրադարձան, բայց դուք ինչ եք այդ հարցումները հիշատակում, որտեղ այդ հարցումները վկայում են, որ ձեր համակիրների մի զգալի մասը ձեզ վստահում է, կամ ձեր համակիրների մի զգալի մասն է միայն ձեզ վստահում, ինչի համար եք դա ասում։ Բայց ես ձեզ ասեմ, այնպես չի, որ մենք այդ հարցումներից հետևություններ չենք անում, ես ձեզ կարող եմ նույնիսկ ասել, թե իմ հետևությունը որն է այդ հարցումներից, իմ հետևությունն է, որ պետք է ճանապարհ ցույց տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, եթե կուզեք նոր ճանապարհ պետք ցույց տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, եւ այդ թվերը դրա մասին են վկայում, ուրիշ ոչ մի բանի մասին, եւ մենք գնալու ենք այդ ճանապարհով, եվ մենք գնալու ենք այդ ճանապարով, որովհետև մենք սիրում ենք մեր հայրենիք։ Էլի բաներ կա քաղաքական երևի չարժել, բայց ասում եք, իրական մեղավորները լքելու են Հայաստանը, համաձայն եմ, շատ իրական մեղավորներ լքել են եւ այսօր հետախուզման մեջ են, այսօր էլ շատ մեղավորներ կան, մեզ խնդրում են, ասում են, թողեք մենք Հայաստանից գնանք, ուրիշ տեղ ապրենք, չենք թողում։ Որ ասեմ, կարողա դուք կորցնեք հավատը մարդկության նկատմամբ, Սփյուռքի հետ կապված, Սփյուռքի հետ կապված, անդադ խոսում են Սփյուռքից, պան Խաչատրյանը խոսեց, ավանդական կառույցները ջարդելու, վարկաբեկելու, կներեք, մենք մեր կառավարությունը առնվազն ավանդական 3 կուսակցությունից 2-ի հետ ունի նորմալ աշխատանքային հարաբերություններ, չեմ ասում նրանք
մեր մեզ ամեն ինչում աջակցում են կամ մեզ ընդհանրապես աջակցում են, բայց մենք շատ լավ երկխոսություն ունենք ռամկավարազատական կուսակցության հետ եւ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության հետ։ Բա այդ 3-ից 2 ո՞նց եղավ դա։ Եվ ասում են, իսկ ինչ ստացանք Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գործունեությունից։ Շատ կարևոր մի բան։ Անցած տարի Հայաստանում տեղի ունեցավ համահայկական գագաթաժողովը, որը աննախադեպ էր իր